Civilnet-ն ամփոփում է շաբաթն Արցախում։ Ապրիլի 23-ից Հակարիի կամրջի վրա ադրբեջանցիները ապօրինի անցակետ են դրել։ Ասում են, Արցախը Ադրբեջան է։ Ռուսներն էլ չեն կարողանում հեռացնել ադրբեջանցիներին, դե կամ էլ չեն ուզում։ Թեկուզ անցած շաբաթ փոխարինվեց խաղապահ զորակազմի հրամանատարը մեկ այլ, ավելի ազդեցիկ գեներալով։ Արցախը փաստորեն շրջափակված է երկու կետում՝ Հակարիի կամրջի մոտ և Շուշիի մոտ։ Արցախի նախագահը, պետական նախարարը, ներքին գործերի ու պաշտպանության նախարարները ռուսական խաղապահ զորակազմի տեղակայման վայրում հանդիպել են նորանշանակ հրամանատարի հետ։ Նրանց կողմից վերահաստատվել է ստեղծված իրավիճակի վերաբերյալ Արցախի դիրքորոշումը։ Արցախը Հայաստանի հետ պետք է կապվի 5 կիլոմետր լայնությամբ Լաչինի միջանցքով։ Լաչինի միջանցքը պետք է գտնվի Ռուսաստանի խաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ Ադրբեջանը պետք է երաշխավորի երկու ուղղություն ներով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և ապրանքների երթևեկության անվտանգությունը Լաչինի միջանցքով։ Գեներալ գնդապետ Լենցովն Արցախյան կողմին լսելուց հետո հայտնեց, որ առաջիկա օրերին հանդիպումներ է ունենալու ադրբեջանական կողմի հետ և հարցին կկարողանա անդրադառնալ ու տեղեկություններ փոխանցել շաբաթվա վերջում։ Գեներալ գնդապետ Լենցովի հետ հանդիպման մասին մայիսի 1-ին նման մանրամասները հաղորդել Արցախի պետնախարարը։ Հայաստանի բնակչության 69%-ը բացասական է գնահատում Լեռնային Ղարաբաղի հարցում Հայաստանի կառավարության քաղաքականությունը։ ԱՄՆ միջազգային հանրապետական ինստիտուտը հասարակական կարծիքի հարցում է իրականացրել Հայաստանում։ Վերջին 6 ամիսների ընթացքում կառավարության ամենամեծ ձախողումը ըստ հարցման մասնակիցների 15%-ի Լաչինի միջանցքի փակ լինելն է, հետո Ղարաբաղյան հարցի տապալումը և Հայաստանի ազգային անվտանգության և սահմանային խնդիրները։ Խոսենք ներարցախյան զարգացումներից։ Թափ է հավաքում ոչ Արցախի էթնիկ զտմանը շարժումը։ Ֆլեշմոբին նաև միացել է Արայիկ Հարությունյանը։ Ստորագրահավաքով միջազգային դերակատարներին պահանջ է ներկայացվում ապահովել Արցախի ապաշրջափակումը։ Նախաձեռնությանը կարելի է միանալ և աջակցել թե Արցախյան տարբեր բնակավայրերում կազմակերպված ստորագրահավաքով և թե առցանց պահանջագրով։ Արցախի շաբաթվա կարևոր իրադարձություններից մեկը պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանի շարունակվող հանդիպումներն են։ Հանդիպումները փոքր դահլիճներից տեղափոխվեցին մեծ դահլիճ։ Բաբայանն ասում է, որ Արցախը այս ցանր փուլից հանելու իր բաղադրատոմսն ունի։ Գերհուսահատ վիճակում գտնվող Արցախում Բաբայանին ոմանք համարում են վերջին հույս, որ կարող է մի բան փոխել։ Հիշեցնենք, Բաբայանը իր ծրագիրը իրագործելու համար ասում է, որ իրեն պետնախարարի պաշտոնն է պետք։ Ադրբեջանական կողմը շարունակում է պնդել, թե դադիվանքը աղվանական է և հայ վանականները պիտի լքեն այն։ Այս մասին ասել է Ադրբեջանի կրոնական կազմակերպությունների հետ աշխատանքի պետական կոմիտեի նախագահ Մուբարիզ Գուրբանլին։ 44-օրյա պատերազմից հետո դադիվանքը հայտնվեց կողմերի սահմանազատման գծի մոտ։ Վանքը վերահսկում են ռուս խաղապաները։ 2021-ի ապրիլից Արցախի թեմը բարձրացնում էր դեպի դադիվանք գնալու հարցը, սակայն խնդիրը լուծել չէր հաջողվում։ Դադիվանքում շարունակում են աշխատել 6 հայ հոգևորականներ։ Արցախի Մարտունի, Մարտակերտ և Ասկերան շրջանների գյուղական համայնքների բնակիչները հնարավորություն կստանան օգտվել առաջնային բուժօգնության շարժական ծառայություններից։ Ծրագիրը նախաձեռնել է «Մենք ենք մեր սարերը» տարածքային զարգացման գործակալությունը, որի հիմնական գործընկերներն են Հենար բարեգործական հիմնադրամը և Սոնտի Աղմենի միավորումը։ Ապրիլի 30-ին ուժեղ կամու ուղեկցությամբ կարկուտ է տեղացել Մարտակերտի շրջանում։ Ըստ Արցախի արտակարգ վիճակների պետական ծառայության, կարկուտից վնասվել են բանջարաբոստանային կուլտուրաներ և այգիներ, 35 ավտոմեքենա, 9 ջերմոց, արևային 5 ջրատաքացուցիչ, բնակելի տան 26 տանիք, 1 անասնաֆերմայի պատ փլվել է, 9 գլուխոր ցելավի հետևանքով քշվել է դեպի ձորը։ Բնական աղետից ամենաշատը տուժել է Մարտակերտի շրջանի Չլդրան համայնքը։ Մնությունը նաև Սարսանգի օգտին չէ։ Սիվիլնետը մայիսի 4-ին կրկին այցելեց Սարսանգի ջրամբար, որտեղ տեղակայված է Արցախի գլխավոր ՀԵԿ-ը։ Արցախում էներգետիկ ճգնաժամ է, ի թիվ այլ ճգնաժամերի։ Էներգետիկ ճգնաժամի գլխավոր պատճառն այն է, որ Ադրբեջանը չի թույլատրում վերացնել Հայաստանից Արցախ մտնող բարձրավոլտ գծի վթարը, Արցախն էլ գոյատևում է Սարսանգով։ Ապրիլյան տեղումները ուշքի չբերեցին ջրամբարը։ Հուսանք մայիսյան տեղումները մի փոքր կօգնեն։ Մասնագետները դժվարանում են ասել, թե երբ կվերականգնվի ջրամբարը։ Առաջնայինորեն գոնե պիտի Սարսանգի ջուր բաց չթողնվի, իսկ այս պահին դա անհնար է անել։ Արցախը կմնա առանց լույսի։ Զարմանալի չի լինի, եթե մոտ ժամանակներս Սարսանգի նման վիճակի համար էկոահաբեկիչները մեղադրեն հայերին։